Վիլյամ Սարոյան, Արակներ եւ զրույցներ։ Ֆրեզնոյի մի բարեպաշտ հայի ամենաերկարատև ու ծածուկ աղոթքներից մեկը, որ նա կատարում էր ամեն չորեքմուտին, մոտ 20 տարի առաջ հայկական առաջին երիցական եկեղեցում։ Նաև այն մասին, թե ինչպես է աշխարհը դատարկ տվում առանց այդ բարեպաշտ ծերունու։ 20 տարի առաջ Կալիֆոռնիայի նահանգի Ֆրեզնո քաղաքում ամեն չորեքմուտին մի ծերունի էր գալիս հայկական երիցական եկեղեցի։ Նա աղոթում էր, իսկ մյուս հավատացյալները ունկնդրում էին վախվորած բարեպաշտությամբ։ Ծերունի հայն աղոթում էր շատ ազդեցիկ ձայնով, գրեթե անհավատալի հավատով, հայտնելով, որ ինքը Աստծո բարեկամն է։ Ու շատերը կարծում էին, թե ծերուկը ամենակարողի շատ մտերիմ ազգականն է, հավանաբար հորեղբոր տղան։ Ամեն ինչ հրաշալի էր, միայն թե շատ ափսոս, որ այդ մարդը հիմա վախճանված է, և ոչ մեկը, նույնիսկ քարոզիչները, չեն կարողանում նրա պես աղոթել։ «Տեր Աստված», միշտ ասում էր նա տեղից ելնելով։ «Ես դարձյալ եկել եմ այս փոքրիկ եկեղեցին, ի խորոց սրտի ամեն ինչ ճշմարտորեն հայտնելու քեզ. Ես տակավին լավ առողջություն ունեմ, շնորհակալություն, բողոքչուն եմ. Այսօր եկեղեցի գալիս, երբ անցնում էի Սանտա Կլարա ավենյույում գտնվող Մամպրեի խանութի մոտով, մի բան տեսա, որ մինչև հիմա չեմ կարողանում մոռանալ. Պատկերացնում ես, խանութում ամեն ինչի վրա ճանճեր էին նստել. Ինչ ես կարծում, այս լուսավոր երկրում 22 տարի ապրելով Մամպրեն չէր կարող ճանճասպանի չվերցնել ու մի քանիսին այն աշխարհ ուղարկել, հա? Իսկ ես ասում էի մտքումս, «Օ երկնային հայր, չէ՞ որ ամենայն ինչ քեզնից է բխում, թեկուս ճանճերը. Եթե այդպես է ու հավատում ենք դրան, չես կարծում, որ մարդը նույնիսկ ամենաքնքուշ սրտով քրիստոնյան չպետք է հեռուն գնա իր մեկնաբանությունների մեջ, քո ամենատես հայացքի ներքո. Օրինակ, նա կարող է սպանել ճանճերին ոչ մեկին վնաս չպատճառելով. Ճիշտ է, այդ ալարկոտ խանութպանը մի քիչ նեղություն կքաշի, բայց խանութում 10 սենթանոց շաքար գնելիս բոլոր կողմերից ճանճերը չեն հարձակվի վրատ. Օ Տեր Աստված, մենք բոլորս անիրազեկ ու կորուսյալ հոգիներ ենք. Եվ եթե չլինի քո իմաստությունը, որ պահպանում է մեզ բոլորիս, վաղնևետ կմեռնենք. Չես կարծում, չիր ու չամիչի գինը մի քիչ ցածր չէ? Խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացի, ես չեմ ուզում ասել, որ ագարակապանները անպայման պիտի հարստանան. Չէ, ոնց բացատրեմ, ախր մարդու գժվել գալիս է, երբ մտածում է, որ մարդ արարածը չի կարողանում իր գործիքներով ու ճակատի քրտինքով օրեցօր ամսե ամիս այնքան փող վաստակել, որպեսզի կարողանա իր ընտանիքի համար հաց, երեխաներին կոշիկ, մի քիչ ծխախոտ ու կյանքի համար անհրաժեշտ այլ բաներ գնել. Օ ամենաազնիվ երկնային հայր, չէ՞ որ ինքդ էլ լավ ես հասկանում, որ ամենայն բարիք քեզնից է բխում. Այսօր երեկոյան ընկերոջս Կորկոտյանին դրա մասին էի ասում. Ինչպես քեզ հայտնի է, Կորկոտյանը չնայած անհավատի մեկն է, բայց բարի մարդ է. Սիրում է երաժշտություն, ահագին էլ ծխախոտ ունի. Բայց ինչ կարող ես անել, երբ մարդը չի հավատում? Էն էլ ասեմ, որ Կորկոտյանի որդիները ամեն ամիս փող են ուղարկում, և նրա ծխախոտը անպակաս է լինում. Իսկ իմը շատ շուտ է վերջանում. Երկնային տեր, նա միշտ ուրախությամբ ինձնից վերցնում է 7 սիգարետ և մի քանի գավաթ սուրճ. Սուրճ խմելուց հետո մեր բախտն ենք գուշակում, բայց խոսքը մեր մեջ, նա հավատացյալ չէ ու արդեն 15 տարի ոտքը ոչ մի եկեղեցի չի դրել, ոչ երիցական, ոչ էլ բողոքական. Հենց այս երեկոյան նրան բացատրում էի, թե ինչպես ամենայն բարիք Տեր Աստծուց է բխում. Իսկ նա մի բան ասաց, որ լեզուս չի պտտվում. Չնայած վստահ եմ, որ դու այդ մասին մեզնից լավ գիտես. Իսկ այդ ամենա Աստվածն ինչ ասի, որ լավ լինի? Համաձայն եմ, Մանուկ, եթե ամեն բարիք Աստծուց է բխում, նրան խնդրիր, որ կես ֆունտ Իզմիրի ծխախոտ բաշխի մեզ. Դա մի շաբաթ հերիք կանի. Օ երկնային հայր, եթե չիմանայի, որ նա բարի մարդ է, շատ խիստ կվիրավորվեի, բայց ինչ անես, որ չի հավատում? Մեր հայրերի մեջ նրանից լավ մարդ չես կարող գտնել. Բայց ինչպես ասացի, հավատացյալ չէ. Իհարկե, նրա պես ուրիշներն էլ կան, որոնց լրիվ ցուցակը ինձնից լավ գիտես, բայց նրանք շատ հավանական է Կորկոտյանի պես ազնիվ չեն,
Ճիշտն ասած, ես հիմա այդ մասին չէ, որ ուզում եմ խոսել։ Նա էլ ինձ նման 70-ն անց մարդ է եւ 20 կամ 30 տարուց կմեռնի կգնա։ Խոսքս էս մեր ջահելների մասին է։ Քեզ չի թվում, որ նրանց ծնողները պետք է մի քիչ իրենց նեղություն տան ու երեխաներն ամեն երեկո գոնե կես ժամ հայերեն սովորեն։ Թեև բոլորն էլ խիստ զբաղված են, ամառ է, պտուղներ են հավաքում, հազար ու մի հոգսեր ունեն, ախր հարյուրավոր երեխաներ չեն կարողանում ամենահասարակ հարցին հայերեն պատասխանել, միայն անգլերեն գիտեն։ Իսկ այդ լեզուն էլ ես չեմ հասկանում։ Ահ, էլ ինչ ասեմ Տեր։ Եվրոպայում ծավալված այս անիծյալ պատերազմը, ինչ ես կարծում, ժամանակը չէ, որ բոլորը վերջ տան գրողի տարած այդ զբաղմունքին։ Տեսար թե ինչքան անմեղ երիտասարդներ կոտորվեցին ես մի քանի տարում։ Պատերազմի թեմայով ծերունին սովորաբար 40 րոպե, իսկ երբեմն էլ 1 ժամ էր աղոթում։ Ճիշտն ասած, եկեղեցու քարոշչին դուրս չէին գալիս այս չարտոնված ու երկար աղոթքները։ Եվ նա մի օր ասաց ծերունուն. «Աղոթքը հրաշալի բան է, բայց հնարավոր չէ մի քիչ ավելի կարճ»։ «Ոնց թե»,  բարեպաշտորեն հարցրեց ծերունին։ «Ուզում եմ ասել, երբ հասնում եք այնպիսի կարևոր հարցի, ինչպես ասենք պատերազմն է, վրայով արագ անցեք»։ Մի փորձեք աշխարի բոլոր կնճռոտ հարցերը ձեր աղոթքներում լուծել։ Չէ, չեղավ, պատասխանեց ծերունին։ Անկարելի է, եթե ուզում եք, բոլորով ինչ եմ աղոթի, իսկ եթե մի երկու բան պիտի ասեմ ասուն, միայն իմ ձևով։ Չէ, որ աղոթքը մի մեծ օվկիանոս է, որ գնալով ընդարձակվում է, երբ հավատացյալը լողում է դրա մեջ։ Եվ այսպես քրիստոնյա հայ ծերունուն թույլ տվեցին ամեն չորեքմուտին լողալու աղոթքի այդ գեղեցիկ օվկիանոսում այնքան, մինչև նա մեռավ, 18 տարի առաջ հասնելով այն ափին, ուր Աստված անհամբեր սպասում էր նրան, որպեսզի ինչ հարցի մասին ասես, մանրամասն զրուցեին իրար հետ։ Թե ինչպես է զարմացած նապաստակ ու ուզում առյուծի պես մռնչալ, բայց ինչքան փորձում է, միայն ճվճվոց է դուրս գալիս։ Երեկոյան, քնից արթնանալով, առյուծն սկսում է մռնչալ, արթնացնելով անտառի հեռու ծայրերում քնած կենդանիներին։ Արթնանում է նաև մի նապաստակ, որ տեսնելով մյուս կենդանիներին փախչելիս ու թաքնվելիս ասում է. «Ինչու պիտի առյուծն այդպես ահարկու մռնչա և բոլորը փախչեն ու թաքնվեն»։ Ինչու չեմ կարող ես էլ նրապես մռնչալ, որ մեծից փոքր սրտաճակ լինեն վախից»։ Եվ նապաստակը թոքերը պատրելով փորձում է առյուծի պես մռնչալ, բայց միայն ողորմելի ճղճվոց է դուրս գալիս։ Հենց այդ պահին մի սոված աղվես է անցնելիս լինում։ Լսելով նապաստակի ճղճվոցը, նա գալիս է, ճանկում մեծամիտի գլուխը և ասում. «Սրանից հետո լավ հիշիր, դու նապաստակ ես ու ոչ թե առյուծ»։ Ասում է և ուտում հիմար նապաստակին։ Թե ինչ ասաց մի քահանա անգութ մարդասպանին։ Մեռնելու պահին քահանան թեքվեց թիկունքից իրեն դաշունահարած մարդասպանի կողմը, ուշադիր զննելով նրա դեմքը, ասաց. «Ես ոչ մի անգամ քեզ բարություն չեմ արել, ինչու ես ինձ սպանում»։ Թե ինչպես կրիայի գորոզամիտ դիտողությունը տապալեց առյուծի։ Որ չնայած խոցված էր որսորդի գնդակից, սակայն կյանքի վերջին պահին հպարտ էր ու միայնակ։ Նաև այն ճանճի մասին, որ փղի ականջը մտած երկու անգամ նրանից ծանր էր զգում իրեն, մեծամտության շնորհիվ։ Փոքրոքի, իրենց չափը չիմացող մարդկանց բնութագրելիս, քերիս մի առակ էր պատմում որսորդի գնդակից խոցված, ցավից մռնչացող ու մահվան սպասող առյուծի մասին։ Մի դանդաղաշարժ կրիա գալիս է առյուծի մոտ և ասում. «Ինչու ես այդպես կծկվել, մի բուր դարձել»։ «Որսորդի գնդակից եմ վիրավորվել», պատասխանում է առյուծը։ Կրիան չափազանց բարկանում է. «Թող անիծվեն այդ որսորդները, թող կոտրվեն նրանց ձեռքերը, որ չվիրավորեն մեր նման հզոր, հրաշալի երկրային արարածներին»։ «Եղբայր կրիա, կներես ինձ, բայց անկեղծ ասած, որսորդի գնդակն ինձ ավելի քիչ ցավ պատճառեց, քան քո խոսքերը»։ Այս ասելով, հպարտ առյուծը շունչը փչեց։ Քերիս մեծամիտների առիթով մի ուրիշ առակ էլ էր պատմում, փղի ականջը մտած ճանճի մասին, որ անցնում էր կամրջով։ «Բարեկամս, քո աչքով ես տեսնում, երբ մեր նման հսկաներն են անցնում, կամուրջը ճոճվում է այդ վիթխարի ծանրությունից»։
Thank you.